կերամա մարացի ընկերության նորաբաց խանութսրա։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ Ութամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, կերամա մարացի ամենամեծ խանութսրահը Դավիթ Անհախտի 6-ասեյում։ Ողջույն Հայաստան, ողջույն Սփյուռք։ Ողջույն բոլոր նրանց, ովքեր միացել են մեզ գանանային տրամադրությամբ։ Ժողովրդական երգիչ 4 նախագիծն է Շանթի եթերում։ Գրիշ, ասա, որ շատ սպասված գարուն էր, վերջապես եկավ։ Վերջապես ողջունենք սպասված ջուրին։ Ռաֆայել Քոթանջան։ Գարնան հետ եկավ նաև Լեյլա Սարիբեկյանը։ Արսեն Գրիգորյան։ Եվ Աննա Մայիլյան։ Դեմ հրավիրենք նրանց, ովքեր իրենց ասելիքը արտահայտում են երգի միջոցով։ Իսկ նրանք արդեն 12-ն են, եկեք դիմավորենք մեր մասնակիցներին, գնացինք։ Սուրեն Ավոյան։ Վաչե Մանվելյան։ Գրիգոր Միրզոյան։ Նշան Մանուչարյան։ Հովհաննես Բաբախանյան։ Դավիթ Խաչատրյան։ Արսեն Ասատրյան։ Գևորգ Եփրեմյան։ Անգինե Ավաքյան։ Հասմիկ Թորոսյան։ Տիրուհի Մելիքսեթյան։ Եվ Շաքե Դոնոյան։ Ահա և մեր մասնակիցները։ Համերգի ավարտից անմիջապես հետո կսկսվի քվեարկությունը։ Զանգարեք 09001030 հեռախոսահամարով կամ ուղարկեք հաղորդագրություն 1005 կարճամարին նշելով ձեր նախընտրած մասնակցի հերթական համարը։ Քվեարկել կարող եք նաև համացանցով։ Քվեարկությունը կտևի ընդամենը 1 ժամ։ Ժողովրդական երգիչ 4 նախագիծն է Շանթի եթերում։ Մեր մասնակիցները բեմում են, բայց կարծես մտքով երգի հետ են, Գրիշա։ Եթե ուզում եք սկսենք մեր համերգը, ուրեմն եկեք ճանապարհենք մեր մասնակիցներին Վարդու հետ միասին դեպի կանաչ սենյակ։ Առայժմ։ Մրցութային երրորդ համերգը սկսում են գեղեցիկ ավանդույթով։ Նախ երգեն այն մասնակիցները, ովքեր արդեն լքել են նախագիծը։ Դե ինչ, բացեք ձեր դռները, գարուն է գալիս։ Ալեքսեյ Հեկիմյան, երգում է Գառնիկ Գևորգյանը, դիմավորեք։ Ձմեռը հալվել դարձել է առու, դարձել է առու, դարձել է վտար, Արաքսի հունով նա գնում է հեռու, գնում է Soban hata, o
բացեք գարունե գալի գարունե գալի Աղբյուր նախբյուրի գիրգիրկն է կանչում իրար են փարվում հովերն արտնացած ծաղկունքից հարբած բնություն է շնչում քանդում է մեղում Գևորքյան Եվս մեկ անգամ Գառնիկ Գևորքյան Ապրես, ճանապարհում ենք Նա դուրս մնաց նախագծից, տխրեց և դարդը տվեց հովերին Սյուզանը Սայաձյան Դարդը տվի հովերին Գևորգ Մանասյանի երկացանկից Սյուզաննա Սայաձյան, դիմավորեք.
Զաննա Սայադյան. Շնորհակալություն ենք այդ Գառնիկին եւ Սուզաննային մեր նախագծում մասնակցելու համար։ Սկսում ենք մրցութային մասը։ Եվ հիմա կգա առաջին մասնագիծը։ Թե գալիս ես սրտով արի, թե գալիս ես սիրով արի։ Աշող Աշոտ, կյանք տուր, կյանք առ։ Երգում է Նշան Մանուչարյանը։ Դիմավորեք։ Մատաղ սիրո դիպար, այս երեկո ինչու դու իմ սրտին դիպար, չէ որ երջի սիրտը սրտին է մանուլք է, սեր ես տվեն էլի սիրուտ կարոտում է, կյանք տուր կյանք հար, աչք են էդ վարում, կեն էդ կամար, սեր տուր սեր ար եկում եմ կեզ անման յար, կյանք տուր կյանք հար, աչք են էդ վարում, կեն էդ կամար, Սեր դուր սեր ար երգում եմ քեզ անման յար Թե գալու ես սիրով արի սրտով արի Մազեր է պրիր կրծքիս մխի թարի Ամեն մեկը ոսկ էլ արես ասկամանչի Հնդիր վարդես հայրեն ակավ ու բաղջի Կյանք տուր կյանք ար, աչք են էդ վարունք են էդ կամար Սեր դուր սեր ար, երկում եմ կեզ անման յար Կյանք տուր կյանք ար, աչք են էդ վարունք են էդ կամար Սեր դուր սեր ար, երկում եմ կեզ անման յար Սիրում սիրտես ով է, գիտեմ նրա սիրտել սիրով անտարծով է, ձեպյուրի հետ երկս եթե նրան հասնի, մոտ կգա մի համբույր կտա թե խրով է, կյանք տուր կյանք ար, աչք են էդ վարում, կեն էդ կամար, սեր տուր սեր ար, երկում եմ կեզ անման յար, կյանք տուր կյանք ար, աչք են էդ վարում, կեն էդ կամար, Սեր դու սեր ար, երգում եմ քեզ անման յար Նշան Մանուչարյան Նշանը չէ միշտ լուրջ, զուսպ, հիմա արագ երգ էր արդեն, տանգը պարեց են, պիկ ծա, բա, բա, ապրես, Արսեն լսում ենք, խնդրեմ. Ինձ շատ է դուր գալիս նշանի անկեղծությունը, նույնիսկ այդ փորձը շարժումներ անելու անկեղծ էր, ճիշտ է, ասեք, այդքան էլ մեկ-մեկ հաջող շարժումներ չէին, բայց սրտանց էր, այո, հիմա կապ չունի, կարևորը, որ սրտանց անում էր, և նաև մի բան կա, որ առաջին անգամ մենք ականատես եղանք նշանի մի նոր կատարումի, ինքը միշտ ադլիբիտում առանց որոշակի չապի բարդագույն երկերը երկել է, այսօր երկեց ռիտմի մեջ և կարողացավ իրեն դրսևորել երկի մեջ, ես կարծում եմ, եթե մի քանի անգամ փորձի, էլ ավելի լավ կկարողանա այս Այո, այս ձևի մեջ ինքը իրեն դրսևորի։ Շնորհավորում եմ Նշան ջան։ Ապրես, ապրես։ Լելա, խնդրեմ։ Նշան ջան, ճիշտ է, ես քեզ իսկապես չեմ ուզում կրկնվել, Արսենը ասաց, որ չենք լսել քեզ, ուրեմն այսպես ասաց, հայերեն ասեց շախով երկերի մեջ, որը երբեմն ավելի դժվար է լինում, որովհետև դու պիտի կարողանաս ամբողջ դալիճը այսպես քեզանով անել։ Ուղղակի այսպես ցանկություններ մի փոքր, կուզեի ավելի թեթև հնչեր երգը,
առաջին հերթին, այսինքն այդ շատ մի քիչ նստած, շատ էի նստածում ձայնավորները եւ այլն, հետո երևի թե դրա պատճառով գցում էի վերջերը ուշադրություն դարձրու, ամեն ֆրազայի վերջը այսպես մի քիչ անտեսած էի պահում եւ մի քիչ էլ այերը տել, որ տեղը ընկնի, դու բոլորը գիտեն, որ հրաշալի տեխնիկա ունես եւ հրաշալի երգում ես եւ եւս կրկին, եւս մեկ անգամ շնորհավոր։ Աննա, խնդրեմ։ Պետք է կրկնվեմ 3 կետով, բայց բոլորն էլ լավն են։ Հա, ուրեմն առաջինը, որ ապրես անցյալ նախորդ հաղորդումից բավականին դասեր էր քաղել, եւ փորձեցի ամեն ինչ անել, որպեսի բեմս գաս, դա դուրեկան էր։ Կարող ես ավելի զարգացնել, ավելի հանգիստ զգաս քեզ բեմում, ավելի տեսնես բեմը, հա, սա այսպես, եւ սա այս կերպարը պիտի մինչեւ վերջ փորձես պահես, տես ժպտում էր շատ այդ հավեսով երգում էր, հետո հոպ կաշկանդվում էր, հա, հետո նորից, ոչինչ, բնականաբար լավից լավը կա, պետք է աշխատես, որ ընդհանուր կերպարը միշտ պահպանվի, դրա համար պետք է բոլոր անկյունները երգի մտածված լինեն, հա, սա ուրեմն շատ լուսավոր էր կատարումը, ի սրտե բխում էր, շատ հաճելի էր։ Եվ երրորդը զգացվում է, որ ավելին կարող ես, այդ ավելին փորձիր բերել քեզ հետ, լավ, միշտ էլ հուզմունքը կա, բոլորիս մոտ է կա, ինչքան էլ պրոֆեսիոնալ է երգիչը, միշտ էլ հուզմունքը կա, միշտ լավից լավը կա, ոչինչ, ցանկալի է, որ այդ լավից լավը լսվի։ Շնորհակալություն։ Պարոն Քոթանջան, եթե հիշում եք, Շիրվին Ջրժավին են զույգը, որ սկսում էին հումոր անել, եւ նրանց նկատմամբ խոսքեր ասված, ասում է, մենք չգիտենք, թե ինչ եք դուք մտածում, բայց մեզ դուր է գալիս ձեր մտքի ընթացքը, ձեր արածը, նշանջան, շատ է ինձ ընդունելի է եւ հաճելի է, որ դու եւ ժպտում ես, եւ փորձես անում պարելու, եւ այդ ամեն ինչը բոլորիս կողմից ընկալվել։ Շնորհակալություն, ժյուրի անդամ, ես առաջարկում եմ բարձր ծափարենք մեր կանանց Լեյլային եւ Աննային։ Նշանը բեմ բարձրանալուց առաջ զգում եմ սենց բաներ անում, ասում նշան, դու միշտ լուրջ բան, ասես դա արագ երկա, պատրաստում եմ ինչ-որ շարժումներ անեմ, ինչ-որ… Ես որոշել էի, որ պարեմ բեմի վրա։ Հա, իսկ պարել ես նշան, ունեք ընդհանրապես խնջույքներ, չգիտեմ, վիպուսկ նոյին բան, եղել ա, թե միշտ ենց լուրջ նստած։ Եղել ա։ Հա, եղել ա, էլի նույն ձև սենց հավեսը։ Մի քիչ տարբեր։ Տարբեր, իսկ որն էր դու սիրում, օրինակ հատկապես բլուզը, թե արագ բարերը, մենակ։ Չէ, շատ արագ չէ, նորմալ է։ Ասած է տանգոների մասին է։ Եղել է, որ բարել եմ տանգոյի։ Եղել է, որ բարել եմ։ Վիպուսկ նոր ժամանակ եմ, որ սենց, չէ՞։ Թե որ մի քիչ հարմար է, դա նորից են, հա։ Վերջ այս կանը ճանապարհում ենք Նշանին, ապրես։ Ապրես Նշան, այստեղ չէր պատկերացնում, ինչ էր կատարվում, բոլորը երգում պարում էին, քեզ հետ միասին բոլորը ուրախացել էին։ Նշան, համ երգեցիր, համ պարեցիր, համ ժպտացիր։ Պարի դասերի հաճախել էր։ Չէ։ Իսկ ժպտալու դասերի։ Ոչ։ Լավ, այսօր մի տեսակ հոգեպես հանգիստ էր երգում, ինչ է փոխվել հոգեվիճակիդ հետ։ Այսօր հանգիստ էի ես։ Ամեն ինչ լավ է քեզ մոտ։ Շատ լավ։ Համադրվել էի, որ այսօր լավ երգեմ։ Շատ լավ, եթե Նշանի երաշտական պարային այս կատարումը ձեզ դուր եկավ, ապա քվեարկեք, նրա հերթական համարն է 01։ Գրիշա։ Ինձ թվում է կա երկու բառ, որոնց մեջ ամեն ինչ կարելի է տեղավորել, առաջինը դա սերն է, երկրորդը կարոտը։ Խոսք Ազատ Վշտունու, երաժշտությունը Սարդարյանի, կարոտ, երգում է Անգինե Ավաքյանը, դիմավորեք։
Սահակյան։ Շնորհակալություն։ Եվ լսում ենք Աննա, խնդրեմ։ Ուրեմն, շատ ավելի լավ էր, Անգինե ջան, այսօր շատ ավելի լավ էր, բայց էլի վախենում էիր բեմից, հանգիստ քեզ գա բեմում, հանգիստ, պետք չի քարանալ մնալ մեկ տեղում, հանգիստ, ավելի ազատ պետք ես գալ և ավելի տաքացրու երկրդ, ավելի ազատություն նաև երկի մեջ է ցանկալի, որ լինի լավ, բայց այսօր ավելի լավ էր։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լեյլա, լսում ենք։ Ես կուզեի, որ այդ կարոտի մեջ թռիչք լիներ, ազատություն լիներ, լայնություն լիներ, այդտեղ արդեն ջերմությունն էլ կգար, Աննայի ասած, այդ բոլոր զգացմունքները միասին միախառնված կգային։ Ես նախորդ ելույթդ էլ լսեցի, Անգինե ջան, այդ ջերմության պակասը բացատրվելու հանդիսատեսին ասելու քո սրտի խոսքը, այդ քեզ պակասում է, դրա պատճառով ստացում են քո մոտ տեխնիկական թերություններ, այսինքն դրա պատճառով խոսքը կտրտված է հնչում, որովհետև իմաստը չես կարողանում ազատ տալ հանդիսատեսին, մի քիչ այերդ փակեն, ուշադրություն դարձրու, հա, Անգինե ջան, մի քիչ որ բացես շատ ավելի հնչեղեն, ընդհանուր առմամբ բոլորս գիտենք հրաշալի տեմբր, հրաշալի ձայն ունի Անգինեն, այս ամենի չէ կարծում եմ հաղթահարելի է, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Ծափարում ենք Անգինեին։ Պարոն Քոթան ջան, լսում ենք ձեզ։ Ասեմ, որ այս դեպքում ես նայում եմ ավելի շատ որպես հանդիսատես, և քանի որ թե արտաքինով, թե իր կատարումով ըստիս շատ հետաքրքիր է Անգինեն, ես այդ թերությունները չէի ուզենա նկատել, ճիշտ հասկացեք, ինչու, որովհետև հանդիսատեսը դիտելուս նման նրբություններին չի նայում, ինչպես մեր մասնագետները, և քանի որ չեն նայում, տեսնում են ընդհանուրի մեջ, ես ընդհանուրի մեջ բրավո եմ ասում և ընդունում եմ ամբողջովին։ Շնորհակալություն։ Բա Արսեն, խնդրեմ։ Ես կասեի, որ Անգինեն բեմը զգալու այդ արվեստի մեջ կամաց կամաց արդեն իր տեղը գտնում է, որովհետև ես միշտ էլ նայում եմ համեմատական կարգով, որովհետև արդեն մենք գիտենք, բոլորն էլ լավ ձայներ ունեն, լավ տեխնիկա ունեն և հմայք ունեն, բոլորն էլ սիրուն են, բայց պիտի առաջընթացը տեսնենք։ Ես այսօր տեսա Անգինեի մեջ այդ բեմի զգալու որոշակի արդեն նշույլներ, որը շատ կարևոր և հատկապես այս երկի համար ես չէի ասի, որ իրեն պիտի կոտորեր, բայց ինքը կարողանում էր, կարողանում էր հաղորդակցությունը ստեղծել, ինձ շատ դուր եկավ երկրորդ տան իր կատարումը, երկրորդ տանից սկսած, որի երկրորդ տան համար ես գրել եմ իրեն մեծ բրավո։ Օհո, մեծ բրավո։ Ծափարում ենք ժյուրի անդամի։ Անգինե, տեսնում ես, առաջընթաց ժյուրին զգում է, առաջընթաց, այո, և ծափարում ենք։ Ճանապարհում ենք Անգինեին, շնորհակալություն։ Առաջընթաց կա Անգինե, ապրես, քիչ-քիչ կոմպլեքսներից ձերբազատվում ես, ժյուրին անընդհատ նշում է, որ ջերմության պակաս կա, այ, Անգինե, ինչը կարող է լրացնել ջերմությունը։ Հիմա պիտի խոսես։ Եթե ջերմության պակաս կա, ես դա անպայման կուղեմ։ Հա, այո։ Այսինքն քիչ-քիչ կաշխատես քեզ վրա։ Ինչը կարող ես ոգևորել լավ ելույթ ունենալու համար։ Լավ հանդիսատես ունենալը, ջերմ հանդիսատես ունենալը, ինչպես մենաշետ։ Շատ լավ, եթե վստահ եք, որ Անգինեն և վտանգավոր գոտին անհամատեղել են, ապա քվեարկեք, նրա հերթական համարն է 0-2։ Դժվար թե Գյումրիում լինի մարդ, ով չի լսել Գրիշի մասին, չէ, իմ մասին չէ, ֆայտոն չի Գրիշի, և ընդհանրապես շատ դժվար է Գյումրին պատկերացնել առանց հին ֆայտոնի, Գյումրվա հին ֆայտոն, խոսք Գագիկ Հովանիսյանի, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, իսկ երգում է Սուրեն Ավոյանը։
ասաց լուսին ասեց չերմացի են ինչպես ույճակ կթարցնեն առաջնապես կտանեն ինձ առաջան կթարցնեն առաջնապես կտանեն ինձ առաջան Ես էլ այսքան երկրպակ ունենայի, լավ է, Արսեն լսում ենք. Սուրենը շատ հետաքրքիր մի բան է անում մեզ հետ, խաղ է անում մեզ հետ, Էստոնականից, Էստոնիայից, մինչև Գյումրի, այդ հետաքրքիր խոհական այդ դրամադրությունից այսօր պայծար, կայտար դրամադրություն, և նույն մակարդակով, ես կարող եմ ասել, որ ամեն անգամ մի տեսակի դրամադրություն է բարգևում մեզ, մեկ սկսում ենք մտածել, մեկ սկսում ենք տխրել, մեկ սկսում ենք ուրախանալ, դա արտիստին է բնորոշ, բեմը քեզ սիրում է, դու չկործնես դա, բրավո. Շնորհակալ եմ, ես էլ ձեզ եմ շատ-շատ սիրում. Աննա, խնդրեմ. Սկզբում վատը, հետո լավը, շատ վատը չի, ուրեմն ինձ թված մի քիչ տեմպը արագ է, այդ վալսային տեմպի մեջ Սուրենը մի փոքր կաշկանդվում էր, ճիշտն ասաց, բայց Սուրեն ջան, նման վիճակ լինելու է հաճախ բեմում, և դու պետք է կարողանաս դա զգալով տեղավորվել մեջը, քո նյուանսը դնել մեջը, քո շեշտը բարի դնել, մի տեղ արեցիր շատ նկատելի էր, ես շատ ուրախացա, ապրես, աշխատիր մի անգամից քոնը թելադրել, ոչինչ որ լինում է նման դիսկոմֆորտ. Սա վատը, և լավը այնքան ջերմ ես դու ընդհանրապես, հենց մի անգամից քո ժպիտով դուրս եկար շատ հմայիչ, որ միայն այս մի փոքր բանը ես նկատեցի, մնացածը շատ հաճելի էր, և կարողանում ես իսկապես փոխանցել քո լավատեսական ներքինը, կարողանում ես փոխանցել, որի շնորհիվ մի փոքր բան ես նկատեցի. Շնորհակալություն, Աննա, պարոն Քոթան ջան, լսում ենք ձեզ. Շնորհիվ այս երկի ես մտովի գնացի շատ հեռու դեպի Շտրաուսի վալսը, և իմ ամենա նվիրական և հիշողության մեջ մնացել են այն երկը, որը կոչում է Վիենի անտարի հեքիաթները, եթե հիշում եք, թե ոնց էր փայլուն գտած
այդ ճրճրոցը, անիվները, հետո աստիճանաբար նաև կարապանի ձայները և անստիճանաբար դա դառնում էր մի հսկայական անտարի հեքիաթ։ Դա անմոռանալի հիշողություն է, չնայած երևի մի 50 տարի առաջ եմ դա նայել։ Այսօր մեզ, մեր կատարողը վերադարձրեց այդ ֆայտոնի տեսարանը, ես տեսնում եմ և իմ տպավորություն այն էր, որ ես նստած եմ այդ ֆայտոնի վրա։ Դա շնորհիվ կատարողի, շնորհիվ երգահանի, կոմպոզիտորի, շնորհիվ նաև այն մթնոլորտի, որ ինքը վերցրեց կարծես լեննականից, ես ներողություն եմ խնդրում, ես չեմ սիրում իմ մասին խոսել, բայց ես էլ վարպետներից եմ, որ ստացել եմ վարպետի կոչում լեննականում, Գյումրի։ Բրավո։ Եվ երբ որ խոսքի մեջ հնչում էր վարպետների քաղաք, ինձ համար դա իսկապես իմ քաղաքն է, և ես շնորհակալություն եմ հայտնում այս երգի համար, կատարման համար և նաև այս ամբողջ պրոյեկտի համար, որ մենք երբեմն գնում ենք դեպի մանկություն, որպեսի կարողանանք գնահատել այսօրվա մեր օրը։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալություն։ Լեյլա։ Քանի որ ես սորենին շատ-շատ գնահատում եմ, դրա համար իրանից պահանջում եմ շատ ավելին, որտև պիտի անպայման կատարյալ լինի։ Այսինքն, ընթացքը, ինչպես Արսենն ասում է, մենք ամեն ուրեմն անգամ պիտի զգանք առաջ խաղացում։ Դրա համար ես ուզում եմ, որ Սուրեն ջան, շատ ավելի խորքից պարապես երգի վրա, այսինքն այդ արտաքին, այդ ամեն ինչը շատ լավ է, բայց արդեն դու պիտի սկսես ֆրազաների վրա աշխատել, ձայնավորների վրա աշխատել, ունակ ինձ համար մի քիչ կտրտված էր երգը, այդ ռասերը շատ լավ է, որ դու զգում ես, բայց այդ ամբողջականությունը պիտի տարարիրարիրամ, տերամ, տա, այսինքն ինձ համար ռիթմը օրինակ լավ էր, Աննա ջան, այսինքն ընդհակառակ ռիթմը պիտի քեզ օգներ, որ դու ավելի իրան ամբողջական զգայիր ու ավելի առաջ զգայիր, հայ, ես քեզանից անընդհատ ամեն անգամ պիտի շատը պահանջեմ, նախորդ անգամ էլ ասացի երեխաներին, որ սկսում են ձեր դաժան օրերը, որովհետև շատ խիստ ենք լինելու։ Շնորհավորում ենք ձեզ։ Ծափար ենք խիստ ժյուրին։ Նաև քանի անգամ նշեցիք օրկեստրի մասին, եկեք ծափարենք մեր երաժիշտերին, շնորհակալություն։ Առելի մեծ աշխատանք են տանում, օր ու գիշեր փորձեր, օր ու գիշեր։ Ո՞նց է սուրդը։ Այդ փորձերի մասին Լեյլան ասեց, նու երկի փորձեր անում է, գիտեմ, իսկ օրինակ այդ բեմական, այ հմայքուն ես իսկապես, գալի գրավում, ինչ այդ փորձեր անում ես սուր տանը, ասինք չգիտեմ, հայլու առաջ են, որ, չգիտեմ, հա? Դե տանը հայլու առաջ չէ, բայց դե մտածում եմ, այսինք, անակ ինչ անես, ոնց նայես, պաուզայի ժամանակ, հիմնականը տենց ինչ-որ հատուկ բաներ չկա, այսինքն էս պայն կոնկրետ ինչ սրտից եկավ, դա էլ գալիս է։ Քանի որ հմայք ունես, այնց հետ երկիրա, կյանքում էլ հաջողություն երևի ունենում ես, չէ, այդ հմայքի շնորհիվ։ Անհամեստել ասում հա։ Ունե ասա դե երբեմն բան ասենք։ Ինձ ինչ հատուր գալիս ընդհանրապես բոլոր մեր մասնակիցները իհարկե ուշադրություն են դարձնում իրենց գեստին, բայց հատկապես Սուրենը։ Թիթիզ լավի մաստով։ Թաշկինակը բանը շատ։ Ինչքան նկատել եմ, դու տենց կոստյումային ես ավելի սիրում, ճիշտ եմ, չէ՞ նկատել։ Ջինս բան առանձնապես չէ։ Հա, Յուգասլավսկի կոստյում։ Սուր, քանի կոստյում ունես տանը։ Ունեմ էլի։ Ահագին։ Ահագին։ Դե որ հայտնի դառնաս արդեն տարբեր երկրներ գնաս, չէ՞։ Արդեն թանգանոց։ Չէ, դրան է բերում, որ ինձ նվեր կբերես, չէ, այսքան ասում գովում եմ, շնորհակալություն։ Մինչև չասես, ոչ մի բան, է։ Այսքանը ճանապարհում ենք, Սուրեն Ավոյան, ապրես։ Շատ ապրես, Սուրեն ջան, շատ։ Սուրեն, ժյուրի անդամներից մեկ ասաց, որ բեմը քեզ սիրում է, իսկ դու ինչպես ես սիրում, ուղակի բեմում երգել, վայելել, թե մրցակցություն ես սիրում ամեն դեպքում։ Չէ, ճիշտ ասած, իրոք ես մրցակցություն չեմ սիրում, ես ուղակի միշտ այս բանը, որ գալիս է, ես միշտ ասում եմ, կարևորը ես բեմ բարձրանամ ու շատ լավ երգեմ, մնացածը արդեն այդ հետո ցույց կտա։ Կարևոր չի։ Շատ ապրես։ Եթե լավ երգեմ, հաստատ շատ լավ կլինի։ Ապրես։ Սուրենը ձեզ եւ պարոն Քոթանջանին հիշեցրեց անցյալի համն ու հոտը։ Արժե քվեարկել նրա օգտին։ Քվեարկեք, նրա հերթական համարն է 03։ Գրիշա։
Համացանցում ինչ-որ Gangnam Style երգը ունի մոտ 2 միլիարդ լսարան, իսկ մեր հաջորդ երգը ընդամենը 10,000, բայց կապ չունի, միևնույնը մերն ուրիշ է. Աշուխ Շահեն, Անցա գնացի, երգում է Գևորգ Եփրեմյանը, դիմավորեք. Ես մի ծաղի հողից դուրս ելա, կյանքին ժպտացի, անցա գնացի, աշխարհը որպես մի քնքուշ երազ, աչքովս տեսա աչքովս տեսա, անցա գնացի, տեսա լավ ու վատ, տեսա հանգելան, տեսա շատ կարի կահավոր զրկան, տեսա լավ մարդի բարի աշխատ, Գևորգ Եփրեմյան, Գևորգ Եփրեմյան, պարոն Քոթանջյան, լսում ենք ձեզ. Ուզում եմ ասել, մենք բոլորս էլ հիշողություն ունենք և հիշում ենք այն արտարոց երևույթը, որ կոչվում էր այն ժամանակ Ռոբերտինո Լորետի. Պարզ չի, որ այդ ժամանակ 10-12 տարեկան, 13 տարեկան հսկայական քանակությամբ երեխաներ կային. Ինչու հանգարց բոլորի ուշադրությունը բևեռվեց Ռոբերտինո Լորետի, որովհետև ամեն ինչ համապատասխան էր, ճիշտ է, հասակով փոքր էր, բայց ձայնը, արտաքինը, ամեն ինչ եկավ գումարվեց իրար և ստացվեց մի անսպասելի մի երևույթ. Ես կարծում եմ,
որ մեր սիրելի Գևորգը կարողացավ իր մեջ ուտակել այդ բոլոր գույները եւ դրա համար սիրվեց բոլորի կողմից թե իր երկայնությունը թե իր կատարելությունը թե իր համեստությունը թե իր ներքին հսկայական սերը հմայքը որ ամեն ինչ ինքը ունի դու կարողացար հաղթարել ամենակարևորը հանկարծ հանդիսատեսի չկամեցությունը վերացրեցիր քեզ սիրում են ընդունում են գնահատում են բրավո քեզ շնորհակալություն աննա խնդրեմ Գևորգ ջան, այսօր իհարկե շատ-շատ հավանեցի ես, իսկապես անկեղծորեն ասում եմ, այնքան չկա, տեսնում ես։ Չկա, կետեր չկա, մի հատ կետ բռնացրել էի, ասի չէ, այդ կետը չկա ինձ համար, այո։ Այնպիսի հարազատ զգացողություն կար քո երգեցողության մեջ այսօր, այո, տարածություն կար, որը բնորոշ է իսկապես կատարող երգիչներին։ Եվ կրկին պետք է ասեմ, շատ հետաքրքիր պետք է լինի գոնե ինձ համար լսել Նարեկացի քո կատարմամբ։ Այդ տարածությունը պետք է որ դու ակապելայի մեջ լիովին զգաս այդ կապը տիեզերքի հետ եւ ձայնի հոգու մարդու ամբողջությունը պետք է որ մենք զգանք քո մեջ կա հրաշալի տաղանդ որը դեռ պիտի բացահայտենք չնայած դու անցյալ օրվա հետ համեմատաբար այսօր ավելին արեցիր ինձ համար գոնե ես կարծում եմ որ պետք է լուրջ զբաղվել ուղղակի լուրջ զբաղվել քեզ բացահայտելով այսպես շնորհակալ եմ եւ Արսեն խնդրեմ Ես ունեմ 23 կետ։ Այսօր այստեղ ենք, Ժորժ ջան։ Էդ ինձանից է, Գրիշա ջան։ Դե, բա, անայից սկսես, չի՞ն ասած, հա։ Ես ճիշտ ասած, ինձ համար շատ կարևոր է մի երևույթ, որը կոչվում է առաջընթաց։ Անընդհատ խոսում ենք առաջընթացի մասին։ Ես կուզենայի մատնանշել, թե ինչ է առաջընթացը Գևորգի մոտ։ Գևորգը միշտ էլ երկել է ոնց ուզում է։ Ոնց ուզեցել է երկել է։ Եվ մենք իրեն երբ որ ընդրեցինք սկզբում, ինքը յուրաքանչյուր երկում էր իր նման իրեն հարմար։ Այսօր իր առաջընթացը այն է, որ ինքը ճշգրիտ երկեց։ Երկը սկզբից մինչև վերջ ճշգրիտ երկեց եւ հատկապես այն ժամանակ վահաց նոտաները ինքը խաղեր էր տալիս, որովհետեւ ինքը կարողանա տագից դուրս գա։ Այսօր մաքուր վահաց նոտաներ էր երկում։ Որը որ դա շատ կարևոր է, այսինքն երկելու համար, երկիչ դառնալու համար, շատ ավելի կարևոր է, քան խաղեր տալը։ Եվ ինքը այսօր կարողացավ անել մաքուր, սիրուն երգում էր եւ ամբողջական զգալով երգը, զգալով խոսքի իմաստը եւ երաժշտության կուլմինացիան։ Ինքը զգում էր եւ դրա համար ես միայն կարող եմ ասել, մնացած 22 կետերը չեմ ասել։ Браво! Շատ շնորհակալ։ Ապրես, ապրես, Գևորգ։ Գևորգ։ Իսկապես աշխատասեր ես, հա։ Նա դու ինքդ քեզ ոնց ես գնահատում, այսինքն մարդ մենք երևի բազմիցս օրինակներ ունենք, չէ՞, տաղանդավոր են, շնորհքով են, առանձնապես շատ չեն աշխատի, ասա տաղանդս կա դրանով ռուսերն ասած վիժայուտ շատերը։ Հա։ Փորձում եմ ամենեն դեպս երկի որ աշխատում եմ դա կարող են ավելի շատ ժյուրիներն ասել հանդիսատեսը հերսատեսը Ժյուրին մեռավ ասելով այդքան գոված քեզ վայ Գևորգ Չէ բեմը փորձում ես երաժիշտների հետ փորձում ես ձեր դասատուն ձեր հետ փորձում ա տանը հետո ազատ ժամանակ ունենում ես էլի փորձում ես էլի աշխատում ես քեզ վրա նաև հա ասա հա Ինչը որ չի ստացվում փորձում եմ Նորից փորձում ես հատկապես խաղիկները Իսկ նայում ես օրինակ ուշադիր եթերը հետո աշխատում ես պարոն Քոթան ջան համաձայնեք չէ որ պետք է ուշադիր նայել հետևել չեմ դա ֆիլմ կլինի ներկայացում այս դեպքում համեր որ նա այս քո սխալները որն էր ոչ միայն երկեցողության մեջ նորից եմ ասում ոնց քայլեցիր ոնց նայեցիր եւ այլն որ ամբողջական լինի հա այո նայում եմ դիտում եմ եւ հետո վերջ ամիրից օրինակ ինչ դուրը տեկավ ինչ դուրը չեկավ օբյեկտիվ անկեղծ մենք ենք էս մի քանի միլիոն մարդնա ու ես շատ բան ուրիշ եկավ ես միշտ ինձ քննադատում եմ դա էլ է կարևոր դեպ Շատ բան կա, որ դուրս չի եկել։ Հիմա չեմ հիշում, բայց ծապ, Ժորժ ջան։ Բայց ծապ արում են Գևորգ Եփրեմյանին եւ ճանապարհում ապրես։ Շնորհակալ եմ։
Գևորգ ջան, շատ ապրես, բոլորի տրամադրությունը բարձր պահեցիր, անգամ Լեյլային ուրախացրեցիր, ինչպես է քեզ հաջողվում դահլիճի տրամադրությունը բարձր պահել? Դա ինքնինքյան է ստացվում, երևի չգիտեմ. Չգիտես, լավ, իսկ թալիսման պահում ես քեզ մոտ? Ոչ, թալիսմանները չեմ պահում, չեմ հավատում, ուղակե խաչակնվում եմ և մտնում եմ բեմ։ Լավ, շատ լավ, դե դուք էլ մի անցեք ու գնացեք, այլ նաև քվյարկեք, Գևորգ երթական համարն է 04, Գրիշա։ Ժողովուրդ ջան, մարդ կա կարմիր վարդ է սիրում, մարդ էլ կա կարմիր վարդի ալն է սիրում, ահա, Աշուղ Նազելի, կարմիր վարդի ալն եմ սիրում, երգում է Վաչե Մանվելյանը, դիմավորեք։ Մրջի գույն եմ ես սիրում, աշանատով կաղ ծրարևը, զմրանան բիզյուն եմ ես սիրում, աշանատով կաղ ծրարևը, զմրանան բիզյուն եմ ես սիրում, կարմիր վարդի ալ եմ սիրում, ուրիների լալ եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով, թելիկ մելիկ հոգալ եմ սիրում, կարմիր վարդի ալ եմ սիրում, ուրիների լալ եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով, թելիկ մելիկ հոգալ եմ սիրում։ Հոնազելին քեզ երգեյու, երկերի մեջ հոգին է խոսում, կարոտ կան չս մի թե չս լսում, յարկո անուս զայն եմ ես սիրում, կարոտ կան չս մի թե չս լսում, յարկո անուս զայն եմ ես սիրում, կարմիր վարշի ալ եմ սիրում, ուրիների լալ եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով, թելիկ մելիկ հոգալ եմ սիրում, կարմիր վարդի ալ եմ սիրում, ուրիների լալ եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով, թելիկ մելիկ հոգալ եմ սիրում։ Թաղի ճամփաներով, թելիկ մելիկ հոգալ եմ սիրում, կարմիր վարդի ալ եմ սիրում, ուրիների լալ եմ սիրում, ու մեր թաղի ճամփաներով, թելիկ մելիկ հոգալ եմ սիրում, թելիկ մելիկ հոգալ եմ սիրում։ Վաչե Մանվելյան, Լեյլա։ Վաչե ջան, ես քո համար տենց կանգնել ես, երգում ես, ոնց որ փողոցում կանգնած, սիրած աղջիկն էլ ընդեղ, ընկերներով կանգնած, ոնց ուզում երգում ա իր համար, մենք էլ թե հեչ։ Վաչե ջան, այդ տպավորությունն էր, ոնց որ սենց դու արդեն սենց սիրած աղջիկը տնդեղ, այդ ամեն ինչ արդեն դասավորած, ավարտված, հենց սնենց արդեն սենց վստահ իրավրա բան, ալն եմ սիրում, լավ ալնելու ամեն ինչ, բասենց, ինչ-որ, դուք իշտ հապտպված էր երկում ես որ ինձ համար, Վաչե ջան, ինչ էդ քայլել էդ բան, սենց գնում էիր, գալիս էիր, սենց բան, տենց շուր էիր, կպտտվում էիր ինչ-որ ստեղ, նայմ էր ընդեղ, չի գիտեմ ինչի։ Հիմա արդեն ասված էր, իրաց բակում էր, էլի, Վաչե ջան,
Այդ իհարկե հումորային եմ ասում, բայց ամեն դեպքում իսկապես այսօր մի քիչ հավաք չէր երկեցողությունդ։ Ֆրազաներդ մի քիչ ասենք ինչ որ կտրտված էր, չգիտեմ, դու ավելի շատ ավելի պինդ ու հավաք ես միշտ երգում։ Այդ ազատության մեջ ազատությունը չի նշանակում, որ պիտի դու կորցնես այդ խաղիկների այդ պնդությունը եւ այլն եւ այլն։ Սա ինչ որ մի քիչ ինձ համար բան էր այդ ամեն ինչը։ Ես չգիտեմ, պարոն Գրիգորյան, իմ տպավորությունը այդպեսին էր, դուք համամիտ եք ինձ հետ։ Ոչ։ Ոչ։ Դե ուրեմն լսում ենք Արսենին։ Տեսնենք թե ինչի հետ համաձայն չէ Արսեն։ Ես ինչի հետ համաձայն չեմ։ Թափթփվածության մասին չէ խոսքը, ես համաձայն եմ, որ որոշակի թափթփվածություն կար երկեցողության մեջ, բայց ես ուրախ եմ, որ կարողացել է Վաչեն Լեյլային համոզել, որ սիրած այստեղ է, դիմացն է։ Այսինքն սա այն ինչ որ մենք պահանջում ենք երեխեքից, որ կերպարի մեջ մտնեն, ապրեն այդ ամեն ինչը, Պաստորեն Լեյլան ստացել է այդ ամեն ինչը։ Ինչ կա թշկողության։ Այո։ Ուրեմն բրավո։ Ավելի արտահայտ։ Այո։ Ավելի արտահայտ։ Վաչեն, ուղղակի երկի այս երկը մենք միշտ լսել ենք աղջիկների կատարմամբ, միգուցե այնտեղ մի քիչ վանք մեզ համար դիսկոմֆորտ կա, չգիտեմ ինչքանով իրեն համար դա հարմար էր, հարմար չէր, ինքը այդ ամեն ինչը ոնց է մարսել եւ դուրս է եկել բեմ եւ երգում էր, ամեն դեպքում ինքը կերպարի մեջ էր, ինձ դուր եկավ, որ ինքը կերպարի մեջ էր, ինքը թեգուս ասենք են տղայական այդ մի քիչ sense ոչ բեմական շարժում բանը, կարծում եմ, որ ինքը անգերց էր այդ ամեն ինչի մեջ։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալ եմ։ Էդի չքայլվածքեր է, մեր են հայկական, որ մի քիչ ցանկ։ Ո՞նց է դա։ Չէ կարող։ Հա, լավ է։ Էն որ պատտվեց, էն որ sense պատտվեց, ոն հա։ Բամ, ես եկել եմ։ Երկի, երկի։ Դե ցեն մի քիչ հայկական, հա, մոնաթիկա, տենց էն որ Երևանյան։ Երևանյան է, լե որ։ Տենց, լավ ասեց։ Աննա խնդրեմ։ Իսկապես շատ լավ էր, Վաչե ջան, շատ պատկերավոր, ես նույնիսկ գույներ տեսա, ինչ որ պատկերներ տեսա։ Իսկապես կոլորիտ կար երգիտ մեջ, կոլորիտ կար։ Եվ երգն էլ շատ անուշիկ էր։ Մենակ մի բան ես զգացի, որ ներքևի նոտաներ դեպի երբ որ գնում էիր, այդ նոտաները մի սեղմիր, եթե չսեղմես, ինքը հանգիստ շատ կվերցվի, ճիշտ ինտոնացիոն տեղում, իրան պետք է ավելի մոտիկ տեսնես ներքևի նոտային, լավ, նույն ուժգնությամբ մի վերցրու, ինչ որ վերևն ես վերցնում։ Այդ դեպքում ինքը շատ ավելի մաքուր եւ հանգիստ կդինի։ Թե չէ շատ պատկերավոր էր եւ իսկապես շատ հաճույքով դու երգեցիր, շատ ես հավանեցի, շատ։ Շնորհակալություն։ Բարո Խոթան ջան, լսում ենք ձեզ։ Այս դեպքում կարծում եմ Աննա Մայլյանը մի քիչ ավելի քիչ է տեսել մեր Վաչեին, քան մենք, բնականաբար բոլոր հանդիպումներին չկար ինքը, ես ասեմ, որ այն, որ ասում է Կարմիր Վարդի ալն եմ սիրում, եթե դու նախորդ կատարումների ժամանակ մի անգամ ասեր, ես քեզ կհավատայի, այսօր պետք էր 4-5 անգամ ասեիր, որ ես քեզ հավատայի, չգիտեմ ինչու ես այդքան հավատ չունեի քո ասածների նկատմամբ, եւ դա գալիս է նրանից, որ կարծում եմ Լեյլան Սարիբեկյան ճիշտ ասեց, վստահությունը դարավ ինքնավստահության նման մի բան։ Եվ կորավ թրթիրը, համոզված եղի, որ մենք շատ ուրախ ենք այդ առումով, թրթիրը մենք զգում ենք, այսօր թրթիրը պակաս էր, վստահությունը ավելի շատ էր, իսկ ելույթի ժամանակ շատ ավելի շատ պիտի թրթիր լինի, զգացմունք լինի, քան թե վստահություն։ Վստահությունը թող մեր վրա, մենք լսենք եւ համոզվենք, որ շատ վստահ ես դու, այսօր վստահությունը հաղթեց քո թրթիրը, իսկ դա բերեց ինքնավստահության մի չափ, որը հանդիսատեսի համար այնքան էլ հաճելի չի, մենք պետք է թրթիրը զգանք եւ մի քիչ զգանք, որ դու անվստահ ես, ասում ես, որ ես ալն եմ սիրում, եւ այնպես ասես, որ մենք հավատանք դրան, այսօր ես չի հավատում քեզ։ Բրավո Վարդան։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Կար հավատ չի համաձայնես այդ ինչ որ
չափից ավելի ինքնավստահություն, որ քեզ խանգարես։ Կա՞ տենց բան, ժյուրի Թամազյանը։ Որ ասում են, ուրեմն կար։ Ահա։ Չի կարկամի, այսինքն ձեր խորհուրդների չեննելով էլ նմանապես։ Հայլացկա կփոխես։ Արդեն սենց չէ արդեն։ Ավելի զգու։ Իսկ այ հասկացա։ Արսենը նշեց եւ մենք էլ գիտենք, որ կանայք են կատարում այս երգը։ Ինչ որ խնդիր կա այդ առումով, այսինքն տղամարդը կատարում այս երգը, որ մենք լսել ենք ավելի շատ կանանց կատարում։ Ոչ, խնդիր չկա, ես շատ հանգիստ ու խոսողում անցած համար շատ լավ կատարեցի այս երգը։ Շատ լավ կատարեցիր։ Հա, մեծ պատասխան է, ծափարենք բաժին։ Աննան բանը ավելացնելու։ Սկիզբը ես բոլորին մաղթեցի հաջողություն եւ ասացի բոլորդ վստահ կերկեք։ Ահա, դե ուրեմն դա է։ Այո, վստահ։ Ուրեմն ես եմ մեղավոր։ Ես ուրախ եմ, որ մեր մասնակիցները այո, այսպես են մտածում։ Ապրեն։ Ծափարում եւ ճանապարհում ենք վաճեին։ Ապրես։ Ապրես։ Վաճի ջան, չափից ավել ինքնավստահ էր, կարող է աստղային է պատտվում տարածքում։ Ես բեմում ասացի, որ ոչ։ Աստղան չի, բա ինչն էր, որն էր պատճառը, որ չափից ավել սենց հանգիստ էր, գուցե մրցակցությունն է արդեն կորել։ Չէ, ընդհանրապես մրցակցություն մենակ բեմի վրա ենք թողնում, բոլորս էլ հուզով եմ։ Նոր արդեն բեմից դուրս մենք առանց մրցակցության, բայց աս վստահությունը։ Այսինքն չկա մրցակցություն։ Չէ, չի կարասի։ Ուղղակի լավ ներկայանալու միշտ էլ մի քիչ ինքնավստահություն պետք է դնես էլին երկիտ մեջ, որ կարողանաս մատուցես, լավ մատուցես։ Լավ, մենք աշխատենք, չէ՞, այդ թերությունների շուրջ եւ հաջորդ համերգին երավելի լավ հանդես կգա։ Դե ինչպես Գրիշան ասեց, Կարմիր Վարդը ինձ, իսկ Վաճեին ձեր ձայները, քվյարկեք, նրա հերթական համարն է 05։ Գրիշա, երկ, որը հովիկի պես ձեզ կտանի դեպի Վանացով մուշ անի ավերակներ։ Խոսք Լյուդվիգ Դուրյանի, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, հայոց հովիկ, երգում է Հասմիկ Թորոսյանը, դիմավորեք։ Do you?
Հասմիկ Թորոսյան. Շնորհակալություն. Հանդիսատեսին, իսկ մենք լսում ենք ժյուրի անդամներին։ Պարոն Քոթանջյան, խնդրեմ։ Ես կարծում եմ այսօր մենք որպես ոչ միայն ժյուրի անդամ, այլ նաև հանդիսատես մեծ նվեր ենք ստանում մեր մասնակիցներից։ Այդ նվերներից մեկը համարում եմ այս ելույթը։ Եվ ուզում եմ մենակ մի բան ասել։ Երբեմն ինձ թվում է, որ դուք չեք վստահում, որ ձայնը մինչև վերջ կհասնի։ Մի վախեցեք, ամեն ինչ հասնում է, և զգացմունքն է հասնում, և թրթիրն է հասնում։ Ես շատ շնորհակալ եմ ձեր ելույթի համար։ Հանկարծ չմտածեք, որ ինչ-որ մի բան վրիպում է և պակասում է։ Դուք ունեք ամեն ինչ, և արտաքին, և ձայն, և կատարում։ Վստահեք ինքներդ ձեզ, միայն մի կասկացեք, դուք վստահելու իրավունք ունեք։ Շնորհակալություն։ Աննա. Հասմիկ ջան, նախ ֆրազաների վերջը էլի ուշադիր եղիր, մի քիչ շուտ ես հանում, ֆրազան դեռ չավարտված հանում ես, այ էլ ավելի ձայն էի ուզում, այ պարոն Քոթանջյանը ասեց, էլ ավելի հասցնել այ սրտից եկած այ տեմբրը, որ անցյալ անգամ էլ խոսում էինք դրա մասին, հասցնել, ինտոնացիոն իհարկե մի փոքրիկ այսպես թերություններ նկատվեցին, ոչինչ, դա երբ որ երգը ամբողջությամբ հասնում է, դրան ուշադրություն երբեք չենք դարձնում, և իհարկե բարերը շատ անպարզ էին ինձ համար, արտիկուլյացիան շատ այսպես չէր հասնում, բարը չէր հասնում, հայերեն էր, բայց չէր հասնում, այս ուշադիր եղեք, ընդհանրապես տեքստին շատ շատ պետք է ուշադիր լինել, այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լեյլա, խնդրեմ։ Հետաքրքիր է, այս երգը թվում է, թե իմ ամենասիրած երգերից մեկն է, թվում է, թե հեշտ է երգելը, մեղեդային է եւ այլ եւ այլը, բայց կացմունքային տեսակետից, հայրենի բնությունը այսքան կարոտով արտահայտելու տեսակետից շատ դժվար է, շատ պատասխանատու ստեղծագործությունը երգը։ Եվ ասեմ այսպես հետաքրքիր բան, որ քո բոլոր նախորդ կատարումներից ինձ ամենաշատը, Հասմիկ ջան, այս կատարումը դուր եկավ, ինչու, որովհետև շատ զգացմունքային էր։ Ինձ թվաց, որ դու այդ կարոտը իսկապես քո սրտում զգացել ես, այդ հովի հետ ապրել ես, այդ բնության հետ շփվել ես, այդ հրաշքը տեսել ես, այդ բոլոր տեխնիկական թերությունների հետ զուգահեռ ես, չգիտեմ, ինձ բառը տեղ հասնում է, դա նրանից էր երևի, որ դու իսկապես անկեղծ էիր քո կատարման մեջ։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն։ Արսեն։ Ես համաձայն եմ, և գուզենայի նշել, որ Հասմիկը իր բեմականությամբ ինքը աչքի է ընկնում, և իր շարժումները բեմի վրա զուսպ են և գեղեցիկ, դա շատ կարևոր է, և համահունչ էին այս պահին երգի մեղեդիական և ինչու չէ նաև խոսքի նրբության հետ, կարոտի հետ։ Մի բան ես կուզենայի խնդրել Հասմիկին, որ մի քիչ աշխատի, որ իր ձայնը շատ դատանումներ չտա, այսինքն բահած նոտաները անընդհատ վիբրացիան է, հե, արի, հովիկ, հա, այդպես ես կոպիտ եմ ասում, որպեսի կեզ համար բարձ դինի, դու պետք է աշխատես դրա վրա, թե չէ ինքը այդպես աչքի է ընգնում, այսինքն մի անգամից խփում է ականջիս, որ այդ վիբրացիաները ավելորդ են, պետք է նուրբ լինի, շատ գեղեցիկ, պիտի կարողանաս այդ ամեն ինչը դու իրականացնես։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Արսենը նշեց կարոտի մասին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել կրկին Շանթ հեռուստաընկերությանը, որի շնորհիվ դրսում հատկապես, հա, ուզում նշեմ, ապրող հայրը այս կարոտը առնում են այս նախագծից։ Ծապ։ Նախագծում 4 աղջիկ եք մնացել, Սյուզաննան գնաց։ Այ ոնց եք, ես ինչ-որ ես նկատում եմ անկեղծ կուլիսների հետում, շատ իրար օգնում եք, ինչ-որ խորհուրդներ եք տալիս, իսկապես այդպես է։ Այո, անպայման։ Ինչ օրինակ, չգիտեմ, քննարկում եք, հետո չգիտեմ, հեռախոսով դուրս եք գնում, որևէտև հետո գնալով բարթանալու է, ու մրցակցությունը ավելի թեժ է լինելու, արդեն սկսել է, հա, այդ պրոցեսը։ Նախանց բան չկա, լավ, անկեղծ ասա։ Իհարկե ոչ, չկա, մենք
ես միշտ շեշտել եմ այդ խոսքը, որ մենք մի ընտանիք ենք, ու մենք միշտ երբ բարի խորհուրդներ ենք տալիս, որպեսզի լավ ներկայանանք։ Դա է ուզում լսել, դա է լսեցի։ Այսքանը ճանապարհում ենք, Հասմիկ Թորոսյան, ապրես։ Շատ ապրես, Հասմիկ ջան։ Իսկապես, որ կանաչ սենյակում մրցակցություն չկա եւ մենք շատ ջերմ ենք ճանապարհում եւ դիմավորում մեր մասնակիցներին։ Հասմիկ ջան, երգի ընտրությունը քեզ հոգեհարազատ էր, հարմար էր երգը քեզ։ Այո, ես շատ եմ սիրում այս երգը։ Ու հուսով եմ լավ կատարեցի, աշխատեմ ժյուրիների ժյուրի խոսքը լսել։ Այո, այդ թերությունները վերացնել։ Ըստ քեզ այսօր շատ թերություններ կան կատարմանդ մեջ։ Կարող են լինել, հնարավոր է։ Կտեսնեմ կասեմ։ Հերոստատեսային տարբերակը դիտելուց հետո, հա։ Իսկ Հայոց Հովիկ երգով դուք կարող եք օգնել Հասմիկին, այնպես որ քվեարկեք նրա հերթական համարն է 06։ Գրիշա։ Աշուղին թողեք անսեր եւ նա կսկսի հյուսել երգեր։ Աշուղ Գրիգոր Աղախ։ Շնորհակալություն ծափարությունների համար։ Աշուղ Աշոտ։ Սերս Վանքում Տաթևի, երգում է Արսեն Ասատրյանը, դիմավորը։ Ախ, ես մի չերգին
Arsen Asatrian. Եվաննա, լսում ենք ձեզ. Արսեն ջան, անցյալ անգամ քո սերի վրա շատ ծանր բեռ էր համերգը բացելը, այսօր ավելի ազատ է իհարկե։ Նորից չկրկնվեմ հմայք եւ այլն, բոլոր մեր տղաները նախագծի, բոլորն է հմայի չեն։ Ռիթմը էլի ինձ թվում է խանգարում էր մի քիչ շատ, այս ռիթմի զգացողությունը անընդհատ ինձ խանգարում է, որպեսզի ես երկչին սենց հանգիստ ում կնդրեմ։ Պետք չի ռիթմը հատուկ ցույց տալ, սա իսկապես կարևոր բան է։ Եվ ձայնավորները լավ բաց, այերը մանավանդ լավ բաց, մնացած ավելի ինձ դուր եկավ իհարկե, շատ, մեկ բան էլ, շատ այն նոր, որ դու խոսեցիր, շատ տաք տեմբրով խոսեցիր, կարելի է դա օգտագործել ձայնի մեջ, կարելի է, շատ մի կոկորդիտ սխմի։ Շնորհակալ եմ։ Ապրես, այ մի քիչ այս տեմբրը օգտագործիր նաև երգի մեջ։ Ամեն դեպքում թոքերում պարունակությունը այդ բաստվեց, գացի։ Անպայման պետք է գույնը օգտագործես, թե չէ շատ պատանեկան էր լսվում, լավ։ Ավելի հասուն ձայն ստանալու համար պետք է նաև թոքերի մեջ նո։ Շնորհակալ եմ։ Այո։ Բարադիկը պարապես։ Զգում եք, լավ։ Շատ ավելի կշահես ամեն դեպքում։ Թե չէ շատ դուր եկավ, այսօր ավելի դուր եկավ։ Շնորհակալություն, Աննա, Արսեն, լսում ենք ձեզ։ Ես Հայաստան։ Չէ, Արսեն Ասատրյան, վայ։ Այսօր իր առաջընթացը դի մատնանշեմ։ Իր առաջընթացը դրա մեջ էր, որ ավելի մաքուր էր երգում, քան նախորդ կատարումները, որը շատ կարևոր է, այսինքն ինքը զգացել է իր խնդիրը և աշխատել է դրա վրա, իհարկե ուսուցիչն էլ աշխատել է։ Ես շատ եմ ուրախանում, երբ որ մենք բոլորս միասին զգում ենք, որ մեր առաքելությունը ինչ-որ արդյունքների է բերում։ Այսինքն, եթե Արսենը ուներ այդ խնդիրը, մնացած հարցերը լավ էին, այսօր այդ խնդիրը արդեն շտկվում է, գնում ենք առաջ։ Ուղղակի ես մի բան կա, որ ես կուզենայի դա էլ առաջ գնա, դա արդեն ուսուցչի խնդիր չէ, միաբաղաղ երգելը, զգացմունքների այդպես խառնաշփոթ մի հատ ինչ-որ մի բան է պետք անել, որպեսի վեր ու վար անել երգի հետ, չգիտեմ, նյուանսիրով կանել, որ նույնիսկ պաուզայի ժամանակ չեղավ, հա, երգը երբ որ պաուզան եղավ, դադար եղավ, այդ ժամանակ կարելի էր արդեն մուտքը դարվեր լինել, եթե սա լինի, ամեն ինչ հրաշք կլինի։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Պարոն Քոթան ջան, լսում եք։ Ձեր ցուրտության մի փոքրիկ լիրիկական զեղում, քանի որ այնտեղ ձայնի հետ կապված ինչ-որ մոմենտներ եղան, ուրեմն հիշում եմ, ձայնագրություն էր գնում, այսինքն դուբլյաժ էր գնում, և դերասանները հավաքված սպասում են, երբ պիտի իրանց հերթը գա, կամ եթե հերթն էլ չլինի, իրանց հրավիրեն։ Եվ հանկարծ դուրս եկավ ասիստենտ, ասեց, հիմա մի հատ թավ ձայն է պետք, ում կանչենք, ում կանչենք, հետո ներս մտավ Հովակ Գալոյանը, որ կարծում էր, որ լավ ձայն ունի, ասեց, հիմա ես չհասկացա, ես մնամ, թե գնամ, հիշացրեց, որ ինքը այստեղ նստած է, հիմա այդպիսի մի փոքրիկ խաղ տեսա ձեր կողմից, բայց ուզում եմ ասել ամենակարևորը, այստեղ շատ խոսվեց, որ մթնոլորտը շատ առողջ է այնտեղ, չգիտեմ դա կապույտ սենյակ եք ասում, կանաչ սենյակ եք, բոլորի մոտ շատ ջեր վերաբերվում կամ մեկը մյուսի նկատմամբ, ուզում եմ ասել, որ ամենակարևորը, երբ որ ելույթ է ունենում մեր Արսենը, տպավորությունը հենց այդ է, որ շատ բարի է բոլորի նկատմամբ, և այդ բարությունը վրայից թափվում է, և դա շատ գեղեցիկ է, և պիտի ողջունենք, պիտի ասենք, որ այդ մթնոլորտը նաև դու ես ստեղծում ընդեղ, եթե կա այդ բարեկամության և բարյացական վերաբերմունքը, ապրես, ես սպասում եմ կո մյուս ելույթներին, և են
դիտողությունները որ կան, ես չունեմ քո նկատմամբ ոչ մի դիտողություն, որովհետև ինձ համար ամենակարևորը այդ քո պատրաստակամությունն է եւ քո նվիրումը շրջապատի մարդկանց, որը դու տալիս ես քո երկի միջոցով։ Շնորհակալ եմ։ Լեյլա, իսկապես ուրախալի է, որ Արսենի մոտ իսկապես առաջընթաց կա, սկսել ավելի պինդ երգել, երգեցողությունը ավելի հավաք է, բայց Արսեն ջան, երի վրա շատ մեծ ուշադրություն պիտի դարձնես, շատ հետա երը թնչում եւ շատ խանգարում է, որ այդ գեղեցիկ հնչյունները տարտաբեր, գլ երես այսպես դուրս ապրտում ու հետ առաջ անընդհատ հիշի, որ առաջ պիտի երգես։ Եվ ամեն դեպքում Արսեն ջան, ես սպասում եմ այն օրը, որ դու պիտի ինձ հուզես։ Սպասում եմ այդ օրվան, շնորհավորում եմ։ Արսեն, դե գարունա, բնականաբար, իդեպ դե բաց աչքերը ինձ թվում է Արսենի բոլորը նկատել են, հա։ Գարունան այդ փոխվում է գույնը աչքերի, թե չէ։ Տես բանկան ասած։ Չէ։ Չէ։ Ոնց որ կա տես մնա։ Բայց ինչա կանաչ թե։ Չէ, կապույտ։ Կապույտ։ Շնորհակալություն, ասում ես։ Շնորհակալություն։ Հա, Արսեն Ասատրյան։ Ճարաբարում ենք, ապրիկ։ Ճարաբարում ենք ժողովրդական ելույթի նախագծի բարի դեսպանին եւ դիմավորում։ Արսեն, սիրո մասին է երգում եւ մուսայի մասին։ Ո՞վ է քո մուսան։ Իմ մուսան։ Չասեմ, էլի։ Չէ, պիտի ասես։ Չէ։ Էս այս սենյակ անգերցած սենյակ։ Սուտ, դատարիս։ Այո, իմ ժողովուրդը։ Քո ժողովուրդը քո մուսան է, այո։ Այո։ Բեմի դրական այդ մթնոլորտը իմ մուսան էր։ Լավ, ձեր սերը պետք է Արսենին, այն կարող եք արտահայտել ձեր ձայներով, քվեարկելով։ Նրա հերթական համարն է 07։ Գրիշան։ Կարելի է խռովել մարդուց, բայց ոչ նրա արվեստից։ Կարելի է խռովել մարդուց, բայց ոչ բարևից։ Բարևն Աստծուն է։ Խռոված էր Աշուխ Շահեն, երգում է Շաքե Դոնոյանը, դիմավորեք։ Asaf Shahin
Շաքե Դոնոյան։ Շաքե Դոնոյան։ Եվ Լայլա, խնդրեմ։ Շաքե ջան, պարզ է, որ դու երգը այսպես գացբունքային փորձում ես երգել եւ այլն, բայց էլի շնչառության այդ խնդիրներ ունես, ֆրազաների ավարտները էլի գցում ես եւ այլն, հասկանում եմ, որ քեզ համար բարդ է այսպես ասած մի քանի օրվա մեջ այսպես արմատավորել երգը, որովհետեւ մեր երեխաները այստեղ շատ ավելի են, հա, իրանց մեծա այսպես ավելի շատ են լսում հայկական երգը, ուղղակի այսպես այդ առումով այսպես փորձում եմ հասկանալ, փորձում եմ ինչ որտեղ ընթառաչել քեզ, բայց չգիտեմ, ես ավելին եմ ուզում Շաքե ջան, որովհետև քո ձայնը գեղեցիկ է, կարող ես այսինքն ավելին անել, սպասում եմ այդ ավելին, շնորհավորում եմ քեզ։ Արսեն, խնդրեմ։ Ես կարող եմ ասել, որ համարյա բան չունեմ ասելու, որովհետև նույն ձևի երգում է Շաքեն, շատ կոգիկ, շատ ճշգրիտ մնում է, եթե ես իմ ասածը ինքը կարողանա անել, շատ գեղեցիկ կլինի, էներգիա դնի երգի մեջ, էներգիա, որը կփոխանցվի մեզ։ Եթե դա կարողանա անել, ամեն ինչը տեղը կընկնի, մնացած նոթաներն էլ, բանն էլ, ամեն ինչ, երբեմն մենք էլ ենք ոչ մաքուր երգում, բայց կարևոր, երբ որ երգում ես, պիտի այդ մեջ, երկի մեջի էներգիան, քո հոգու մեջի էներգիան հանես, դնես սեղանին, հրամցնես քո ժողովրդին, հա, դա է պետք, ես դա եմ ուզում։ Բարվես մի քիչ, շնորհավորում եմ, շնորհակալություն։ Աննա, խնդրեմ։ Նույն բանը պետք է ասեմ մի փոքր ավելացումով, ես նույն տենդենցը այս սառը կատարման զգում եմ ընդհանրապես այս սերունդի մեջ, որտեղ ինքս դասավանդում եմ կոնսերվատորիայում, Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում, եւ ընդհանուր մի գիծ կա սերունդի մեջ հանգիստ երգելու, նույնիսկ եթե երգը շատ խոր զգացմունքներ է պահանջում, մի փոքր վախ կա մի քիչ տանջվելու, այսինքն ոչ թե կոտորվելու, այլ սեփական ստեղծագործական ձեռագիրը ունենալ երգի մեջ, թե կուզամնա փոքր, թվացող ոչ այնքան բարդ երգի մեջ, պետք է զգացվի սեփական, այսինքն պետք է կերպար լինի սեփական, կարծես մի փոքր երգի մեջ կյանք պատմություն պետք է անպայման լինի, սա շատ կարևոր է, եթե մարդը որոշել է բեմ բարձրանալ։ Պարզը, Շաքե ջան, ինչ գեղեցիկ է, ասում Շաքե ջան, պարզը, ասում անշուշտ, ինչ լավ է, սիրուն հանչում, պարոն Քոթանջյան, խնդրեմ։ Այս դեպքում կարծում եմ ես իմ կոլեգաներին հակառակ բան չեմ ասում, բայց այնուամենայնիվ առաջի ելույթները, որ Շաքեն այստեղ ունեցավ, մեջս, իմ մեջ, ինչպես բոլորի մեջ, կար պատրաստակամություն իրեն օգնելու, եթե նույնիսկ ինչ որ բաներում ինքը թույլ լինի, ինչու, որովհետև դրսից է եկել, հերոյա, իր բարեկամությունը դուրսն են եւ ինքը մենակ կարող ազգա, այդ բոլորը մտածելով հանդերձ մի քիչ ավելի բարյացակամ էինք մենք։ Այսօր կարող եմ ասեմ, ես լրիվ անվերապահորեն ընդունում եմ Շաքեի ելույթը, ինչու, նա արդեն սկսեց զգալ այստեղ ինչպես իր տանը վերջապես, եւ թեև կան թուրություններ, թերություններ, որոնք զգում են իմ կոլեգաները, ես այդ թերությունները չեի զգում, ես զգում եի մի մարդ, որ հայրենիքում, իր հարազատ երկրում, իր հարազատ հողի վրա ինքը կարողանում է արտահայտել իր ներքին զգացողությունները։ Ինձ համար դա շատ կարևոր էր, նա օտար երկրում չէր, նա իր հայրենիքում էր, այսօրվա իր ելույթով հենց դա ապացուցեց, եւ դա ամենաթանկ զգացողություն։ Ես ուզեմ, որ մենք ծափարենք Շաքեի ծնողներին, բարձր եկեք ծափարենք, որ այսպիսի աղջիկ են մեծացել, դաստիարակել, լուրջ, համեստ, չափազ, ձևաց, ինչպես նաև բոլոր մեր աղջիկները։ Շաքե ջան, ապրես, ապրես։ Պարբերաբար մեր նախագծերում, տարբեր նախագծերում, հա, գալիս են հայեր օտար երկրներից եւ մասնակցում են մեր նախագծերում, դա էլ իհարկե շատ հաճելի փաստ է, ինչպես Շաքեն։
Եվ այս ընթացքում, երբ որ ապրում են Հայաստանում, նոր-նոր բառեր են սովորում։ Եվ Շաքեն նույնպես հայերեն, հատկապես ռուսերեն, դե մենք էլ չէ շատ ենք ռուսական բառեր օգտագործում։ Շաքեն սովորել է, այստեղ լսել եմ մի բառ, այ խնդրեմ, ինչ բառեր ես սովորել, Շաքեն։ Պամադա։ Պամադա։ Չէ, լավ եմ ասում։ Հա, շրթներք, պամադա։ Շրթներք, այո։ Ահա։ Ավելի սիրուն է հայերեն, բայց շրթներ։ Այո, ոչ թե պամադա։ Պամադա։ Սումկա։ Սումկա։ Համել նիվիդիմկա, բայց այսօր չունեմ։ Այլա նիվիդիմկան, ահա։ Նիվիդիմկան շատ սիրեցի։ Ահա։ Համել խալածենիկը։ Տենց չեն ասում։ Չէ, լավ, խալածիլնիկ։ Հա, խալածիլնիկ։ Արսեն ջան, խալածիլնիկ։ Խալադերնիկ։ Խալադեր։ Like refrigerator։ Բայց ասեմ, որ այդ բառը, որ ինձ իրոք, որ մեր մոտ չկա։ Ահա, որ բառն։ Ջան։ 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 Ջան, այմա ոնց ֆրանսիացիներին բարձրացրեց, չէ՞։ Այդ պահը, որ ասեն, ասենք, ասես Միշել, ասես Ջան։ Միշելը շատ կհասկանա, չէ՞ մերեն։ Չի հասկանա։ Որտեղից հասկանա։ Շաքե Դոնոյան, ճանապարհում ենք։ Ախպես։ Շաքե ջան, շատ ապրես, անգամ հուզվեցիր, հա Շաքե։ Լավ, գաղտնիք բացենք, հա, այստեղ տետր տեսա, որտեղ Շաքեն գրել է անգլերեն տառերով, բայց հայերեն իմաստով, հա։ Փաստորեն հայերեն կարդալ չես կարող։ Գիտեմ, բայց ավելի հեշտ է, չէ՞ որ օրերը քիչ են ծորվելու երկերը, նախ ընդրեմ հայերենով կարդալ ու գրել ֆրանսերեն ու շուտ սովորեմ։ Լավ, առավոտից դու այս արջուկի հետ ես, ով է նվիրել քեզ այս արջուկը։ Իմ մորքուրը Սաուսանը։ Տաղլիջումը, մերսի, շատ-շատ սիրում եք։ Ահա, եթե ցանկանում եք, որպեսզի Շաքեն մնա Հայաստանում, պետք է քվեարկել, նրա հերթական համարն է 08։ Շնորհակալ եմ։ Գրիշա։ Իսկ հիմա երկելու եմ մի երիտասարդ, ով արդեն զգացել է վտանգավոր գոտու տախիկարդիան։ Հալվեց սարերի ձյունը։ Աշուխ Շերամ, երգում է Հովանես Բաբախանյանը, դիմավորեք։ Thank you.
Հովանես Բաբախանյան Հովանես Բաբախանյան Արսեն, խնդրեմ։ Ես կուզենայի Հովիկին շնորհակալություն հայտնել այս կատարման համար։ Իր ձայնը տակացնող էր, կատարումը տակացնող էր և շատ խելացի է ինքը։ Ինքը հասկանում է ինչ անում, բեմի վրա ինքը գիտի ինչ անում և շատ հարուստ ներաշխար ունի, շատ հարուստ հոգի ունի, որը փորձում է ցանկացած երգի ժամանակ այդ ամենը ներդնել երգի մեջ, հանել, ներդնել երգի մեջ, այն ինչ որ պետք է երգչից, որտև երգեր շատ սիրուն երգեր գրել են մեր մեծերը և հասել են մեզ այդ երգերը, յուրականչուր երիտասարդ պետք է փորձի իրենը դնել երկի մեջ, չաղավաղել, մի բանել ժամանակի շունչ տալ և հոգի տալ երկի մեջ, այն ինչ որ Հովիկի մոտ միշտ հաջողվում է և հուզում է իր կատարումը, բրավո, բրավո։ Լայլա, լսում ենք։ Հովանես, Բաբախանյան ջան, պիտի ասեմ, որ հալվեցի այդ տղա, տենց չի կարելի երգել, չէ, տեղ նսաստեղ էլ պարմ ենք էլ, հալվում ենք էլ, ինչ ասես չենք էլ նում, սենց, վայ, Հովանես ջան, ուզում եմ ասեմ, տեսնում ես, մարդը երգումա, դու ապրում ես իրա հետ, ապրում ես, կես կին ես զգում, էլ, չգիտեմ, մեջը ամենչ խառնվումա իրար, անկախ քեզանից, չգիտեմ, ջերմությունա գալիս, տեխնիկական էտ ամեն ինչը արդեն դառնումա երկրորդական, ամեն ինչը տեղն էր, հրաշալի էր, հուզական էր, բրավո։ Աննա, լսում ենք։ Հովանես ջան, ամբողջական կատարում էր համերգային համար էր լիարժեք, այն դեպքն է, երբ որ ընդհանրապես չես լսում, ոչ մի հանկարծակի կարող է լինել ինչ-որ մի բան, թե ոչ, ամբողջական, երաժշտական, շատ գեղեցիկ ճիշտ խաղիկներով, որը չէր նկատվում, դա է պետք, անպայման, ոչ թե հատուկ շեշտած խաղիկներ, որ ես դա սա կարող եմ անեմ, չպետք է երևա, որ դու կարող ես, այլ դա հանգիստ ընթացք պետք է ունենա, փորձառություն էր զգացվում բեմական, և շատ հետաքրքիր նաև շրջվում էր դեպի օրկեստր, դեպի մեզ, շատ հաճելի էր, համերգային, շատ գեղեցիկ համար։ Բրավո։ Պարոն Քոթանյան։ Ուրեմն ամենակարևոր խորհուրդներից մեկը, որ ես ստացա դրամատիկական թատրոնում և հատկապես Հրաչ Աղափլանյանից, հետաքրքիր մի բան էր, ուրեմն մենք խաղում էինք Անոշիտը ներկայացում, ես խաղում էի այնտեղ Ռոբինզոն, որը ականատեսա ինչպես երկու հարուստ, մեծահարուստ, կիրղուշ են կցում, թե ում պիտի հասնի հերոսուհին։ Եվ միզանսցենով այնպես էր, որ ես անկյունում էի բեմի և գրեթե աննկատ կանգնած էի և ես ամեն ինչը տեսնելուց բավականի տանջվում էի, մեկ էլ լսվեց դալիճից Հրաչ Աղափլանյանի ձայնը, որը փորձն էր անցկացնում, ասեց, չհասկացա, այնտեղ լուսավորող չկա, տեսնում եք մարդը ընդեղ կոտորվում ա, ցույց տվեք իրա դեմքը, տեսնենք, մի անգամից պրոժեկտորներ եկան իմ վրա, ու ես զգացի, որ իմ խաղացած կտորը սկսեց խաղալ էլ ավելի, քանի որ լույսերի տակա և այլն։ Լինելով թատրոնի դերասան, երբեմն մի կտորը եթե փորձում ես լավ ալինում, այդ կտորի վրա ուշադրություն չես դարձում, սկսում ես ուրիշ կտորի վրա աշխատել, մյուս փորձի ժամանակ, գիտե ես կտոր արդեն կա, հանգիստ ինձ համար կանգնած, սպասում եմ ուրիշ տեսարանի, մեկ էլ լսվեց ձայն, Հրաչ Աղափլանյան, չհասկացա, այդ ուր է կցել լույսը, ընդեմ ոչ մի բան չի կատարվում, և վրայից հանեցին լույսը, ես զգացի, որ մենք դերասաններս իրավունք չունենք հենց այնպես բեմում կանգնելու, պիտի աշխատես միջ, հիմա սա խորհուրդը մեր Հովանես Բաբախանյանին, ինչ, երբեք չմտածես, որ ամեն ինչ արված ա, և չթողնես, որ սա արդեն կա հանդիսատեսի իմնա, միշտ աշխատես նույն սկզբունքով, որ պիտի նվաճես այսօրվա հանդիսատեսից
յուրաքանչյուրին։ Այդ խորհուրդը քեզ, որ հանգած այս բոլոր գովեստների հետ միասին մոտը չառաջանա հանգստություն, որ սա արդեն իմ հանդիսատեսնա։ Չէ, հանդիսատեսին պետք է ամեն անգամ և ամեն ոք և ամեն ժոպե փորձել նորից նվաճել։ Ծափարենք պարոն Քոթանջանին այս լավ խորհուրդի համար, իսկապես շատ ճիշտ խորհուրդ է։ Չէ՞, Հովհաննես։ Արդյունքների ամփոփման ժամանակ դե բոլորը հիշում եք նաև հեռուստատեսողները, թե ինչքան անհանգիստ էին մեր մասնակիցները, հա, այդ վտանգավոր գոտի բան շատ լարված վիճակ էր, բայց հատկապես Հովհաննեսը։ Հովհաննեսի աչքերին նայում էի, շատ ես արդեն ահավոր վիճակ էր։ Հով ինչ էր, երկու բառով ասա, էլի ինչ ապրումներ էր, արդեն չգիտեմ։ Վալակարձին էլ մոտ չկար, ասեցի։ Դե որ հայտնվում ես վտանգավոր գոտում, այդ արդեն ինքնին դե պարզ է։ Հետո դու անկար վտանգավոր գոտի։ Սահմարկեցուցիչ, հա։ Շատ երկար բառ ես օգտագործում։ Հա։ Հետո ինձ թվաց, որ իսկապես կարող է եւ քվեները իսկապես քիչ են։ Բայց կարելի է արդեն, որ կարող է հիմա դուրս թռնես, չէ՞, արդեն վտանգավոր գոտի։ Բնականաբար եղավ, հատկապես երբ որ վերջին քո խոսքերը արտահայտեցիր։ Ջերմ։ Ես գնացի այն աշխարհ եկա։ Հիմա եկել եմ ստեղ։ Դու ճիշտ հասկաց, դա իմ գործն է, ես չեմ ուզում ցնցա։ Ճանապարհում ենք Հովհաննես Բաբախանյան։ Ապրես Հովհաննես, շատ ապրես։ Հովհաննես, ժյուրիի անդամներից մեկը քեզ անվանեց խելացի երգիչ։ Ինչ ես կարծում, ովքեր են խելացի երգիչները։ Խելացի երգիչները նրանք, ովքեր գիտակցում են, թե ինչի մասին են երգում, եւ ամբողջովին մտնում են կերպարի մեջ, կերպարի մեջ։ Այսօր դու ո՞ր կետ պայմանի չես։ Հասնում են։ Ես այսօր Ձյուն հալեցնողի։ Ձյուն հալեցնողի։ Եթե Հովհաննեսին հաջողվեց հալեցներ ձեր սրտերը, քվյարկեք նրա հերթական համարն է 09։ Գրիշա։ Մեր երկերը կարելի է համեմատել Գարնան հետ։ Ամեն անգամ նորովի վերածնվում են, նոր շունչ են առնում։ Ալվան Վարդեր, Աշուխ Շերամ, երգում է Գրիգոր Միրզոյանը։ Son ecan hasu celem
Գրիգոր Միրզոյան. Գրիգոր Միրզոյան. Եվ լսում ենք Արսեն, խնդրեմ։ Գրիգորի ձայնը հազվագյուտ է։ Այո։ Եվ այո։ Բրավո։ Շատ լավ է, հա։ Իսկապես որի ես կարծում եմ, որ որի պակաս է կա այդ տղամարդավարի ձայնը, սիրուն գեղեցիկ հայրեն ասած պլոտնի, չէ՞։ Շակե ջան, լսում ես նոր բառ։ Պլոտնի։ Հատկապես հարսանի կատարումա։ Պնդոտ ձայնը եւ կատարումը խնդիր չունի, երգում է եւ այսօր այս տրամադրությունը, որ ինքը պիտի հասցներ մեզ, ինքը կարողացավ երկի միջոցով ալվան վարտեր շատ ավելի քնքուշ երգեց, շատ ավելի տղավարի երգեց, համ նուրբ, համ տղավարի, որի համար ես ուրախ եմ, ուղակի կեցես։ Բրավո։ Պարոն Խոթան ջան, լսում ենք։ Ես կարծում եմ, որ հիմա շատ քիչ մարդ կա, որ հեռուստատեսությամբ տարբեր ալիքներ չնայի, մի ալիքի վրա չես կենտրոնանում, եւ կարծում եմ, որ շատերը նայում են նաեւ Ամերիկայից ցուցադրվող X ֆակտորը։ Եվ ամենախիստ խոսքերը այնտեղ ասողը Սայմոն, այո, ժյուրի անդամներից մեկն է, որը լինելով շատ վստահ իր խոսքերի վրա, բայց երբեմն անընդհատ շուրագալիս նայի դալիճին, եւ դալիճի կարծիքը իր համար շատ կարեւոր է լինում։ Այսօր ինձ համար շատ կարեւոր է, որ դալիճում անընդհատ լսում էր բրավո, ծափեր եւ այն եւ այն, դա նշաններ են բանին, որ եթե նույնիսկ ուզենաս հակառակ անել, դու չես կարող, որտեղ դալիճը լրիվ մեր կատարողի կողմն է, եւ մենք էլ նույնը իր կողմն ենք եւ ծափարում ենք իր ելույթյանը։ Շնորհակալից։ Աննա։ Գրիգոր ջան, հոյակապեր, շատ շատ շնորհավորում եմ քեզ այս համերգային կատարման համար։ Շատ սազում էր քեզ երգը, շատ սազում էր քեզ կարմիր գույնը, շատ սազում էր ամբողջական կրկին մի պատկեր ունեինք համերգային կատարման։ Կարող է հանգիստ այս համարը լինել որևէ մի համերգի ժամանակ։ Ապրես։ Շնորհակալից։ Լելա։ Ես շատ-շատ ուրախ եմ, որ Գրիգորը այդ լավ խոսքերից, որ ամեն անգամ մենք ասում ենք, չի օգտվում, չի առիթավորվում, այսպես ասած, ավելորդ ինքնավստահություն չի ունենում, այլ հակառակը։ Ամեն անգամ ուզում է արժանանալ այս ծափահարություններին, արժանանալ այս խոսքերին, որ մենք իրան ասում ենք, որ դու ուղղակի չքնախ, գեղեցկագույն ձայն ունես։ Ես չեմ ուզում քիչ ասել, որտեվ քիչ ասելը այս դեպքում սխալ կլիներ։ Գրիգոր ջան, իսկապես քո այդ պնդության այն հիմքի ձայնի մեջ այդքան քնքշություն, այդքան սեր տալ կնոջը, կարծում եմ, որ ամենա լավ տղամարդը միայն այդպես կարող է։ Բրավո։ Բա։ Շնորհակալ եմ։ Բա։ Գրիգոր, քիչ առաջ Արսեն էր ստեղ, դե գիտես, չախկալ բոյով, սենց բան։ Ես ու դնայ փոքր սև սենց փոքր աչքերով, դե իսկ բանը ներվայնացա։ Բանը։ Բայց օրինակ տեսք ինչքան կարող է, չէ՞։ Իսկ եթե լուրջ նայի, չէ՞, ասենք Շարլ Ազնավոր խոսքի օրինակ, չէ, չէ՞։ Փոքր, բայց ինչ հզոր ազնավորություն է, խոսանել ավելորդ, ծափարենք, իդեպ, այո, ծամեն։ Դրա այդ մեկտեղ ենթադրենք, չգիտեմ, ասենք նույն, ասենք Բրեդ Պիտ, չգիտեմ, հա, եւ սիրուն է, եւ բավական լավ դերասան է։ Այն երկու երնեք մի տեղ որ բանա, այ ստացվելա։ Հիմա ինչ կասես, այսինքն տեսք ինչքան կարևոր է մարդու սիմպաթիշտին լինելը, քա որ պլոտնի բառը ասեց Արսեն, ես կասեմ սիմպաթիշտ։ Դե նույնքան կարևոր է, ինչքան ձայնը, որովհետև եթե երկուսը լինում է մեկտեղ, շատ լավ է լինում։ Բայց այնց էլ չի, որ Գրիգոր, նայեք, հմայիչ տղամարդ, հայսկապես շատ հմայիչ բաներ ասեցի, դու էլ այնց լուրջ ես, նայեք, հմայիչ իրոք, չէ, տեղը տեղին։ Լավ, հարցնեմ, բաներ ասեցին, այ մի անգամի ջուրին, հոպո, ոյ, հա, Լելա ջան, լսում ենք։ Բավական է նայել տղամարդու աչքերին եւ հասկանալ։ Իսկ մենք դա հասկանում ենք, բրավո։ Շնորհակալություն։ Վերջ, ճանապարհում ենք պլոտնը
Տղամարդավարի երկած Գրիգորին, Գրիգոր Միրզոյան. Բրավո. Շատ ապրես, Գրիգոր ջան. Գրիգոր, այսօր դահլիճը կարծես քեզ հետ էր, ծափարում էր, երգում էր, պարում էր քեզ հետ միասին։ Կա մեկը դահլիճում ով նստած է եւ դու ոգևորվում ես այդ մարդից։ Դե իհարկե առաջինը ծնողներս։ Ահա, ծափարեն Գրիգոր ծնողներին։ Եվ բոլորը ով նստած էր դահլիճում ոգևորում էին եւ շատ լավ էր։ Ինչ ես կարծում, կատարումը ստացված է։ Կարծում եմ տրամադրություն ամենան դեպս կար։ Ահա։ Լավ։ Դե Շատ լավ, եթե սիրել եք Գրիգորի այս կատարումը, ապա քվեարկեք նրա հերթական համարն է 10։ Գրիշա։ Ասում են, թե գյումրեցիները ԻՑՆ եւ ԻԲՆ երկասեր են, դրա համար էլ աշուղա շատ են։ Գնանք 19-րդ դար։ Աշուխ Խայաթ, Սարի Աստղիկ, իսկ երկում է արդեն 21-րդ դարի աղջնակը, որի անունն է Տիրուի Մելքսեցյան։ Դիմավորեք։ Սեցյան։ Շնորհակալ եմ։
Աննա, խնդրեմ։ Կրկին պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր ես, շատ, եւ այսօր կերպարդ ավելի պարզ էր, ավելի երկչուհու կերպար էր, ինչի մեջ դու կաս ընդհանրապես, եւ պետք է զարգացնես, ամեն օր պետք է վստահորեն գնաս առաջ, առանց կասկածելու, առանց, ինչքան կարող ես բացվիր, բեմը քեզ սիրում է, ինչպես ասում են, շատ ֆոտոգենիկ ես, շատ երևի թե տելեգենիկ ես, եւ հեռուստատեսությունն է քեզ սիրում, եւ լուսա ֆոտոխցիկը, մի խոսքով շատ արտիստիկ ես, պետք է այս առումով էլ ավելի աշխատես, պետք է շնորհակալություն այ հայտնեմ հիմա նվագախմբին, շատ հետաքրքիր գործիքավորում է ռոքը ժողովրդականի հետ, աշուղականի հետ, շատ հետաքրքիր մի բան, ամբողջական էլի համերգային մի հրաշալի համար, այ շատ շնորհակալ եմ, շնորհակալություն Քոթանյան, լսում ենք ձեզ։ Ես կարծում եմ բոլորի կարծիքը միահամուռ նույնն է, որ իդեմս սիրում ենք ունենք շատ ճկուն երգչուհի, որովհետև եթե հիշում եք վերջի իր ելույթը ակապելլայի, որ ես ասեցի, նենց տպավորությունա, որ օրկեստրա ակապելլա առանձինա, ինքը առանձինա, բայց դա միևնույնն է, չեմ ասում իրանք առանձնացած են, իրենք ստեղծեցին մի ընդհանուր գեղեցիկ կատարում, այսօր էլ նույնն էր, բոլորովին ուրիշ ոճի երգ կատարել, այդ նշանակում է ինքը ճկուն է որպես կատարող եւ կարողանում է երգը ըմբռնել եւ հավուր պատշաճի մեզ ներկայացնել, բրավո տիրին, բրավո, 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 եւ Լեյլա, խնդրեմ։ Պատահական չէ, որ տիրուհուն վստահել են այս բարդագույն երգը կատարողական իմաստով, որտեւ նա կարող է երգել, նա եզակի մասնակիցներից է, որ կարող է այս երգը երգել եւ երգել թաքուհու նման, թաքուհու կեցվածքով, ես մյուս անգամ ուզում եմ, որ իսկապես իր կերպարը ամբողջական այդպես այդպեսին լինի, այսինքն ինքը հայ աղջկա, հայ կնոջ, իսկապես իդեալական տեսակ է, ինձ համար բեմի վրա կանգնած կարողանում է այսպես, գիտեք, դա բնության տված հրաշք է, որ այդ չգիտեմ, արիստոկրատ ասեմ, չգիտեմ, ազնվական ինչ-որ բան կա տիրուհու մեջ, որը անմիջապես գրավում է եւ դու փորձում ես ավելի զգուշ լինել այդ մարդու հետ, ավելի մեղմ լինել, ավելի այսպես խոնար լինել, չգիտեմ, դու կարողանում ես այդ ամեն ինչը հաղորդել բոլորին, դա բնության տված հրաշքա, ես շատ հավանում եմ քո կատարողականությունը, քո տեմբրը, այսօր շատ ավելի հավաք էիր, շատ ներդաշնակ էիր, ապրես, բրավո։ Արսեն, ճիշտ ասած, ինձ դուր չեկավ։ Ինձ դուր չեկավ, թե ոնց ծապարեցին տիրուհուն։ Տիրուհու առաջընթացը բազմա գողմանի է։ Միայն մի հարցում չէ, այլ ընդհանուր այդպես առաջընթաց ունի եւ բեմի զգացողության իմաստով եւ չամաչելու իմաստով բեմից ամաչել չկա, իր մոտ արդեն կամաց այդպես սիրուն գալիս ընկնում է տեղը եւ նույն ժամանակ երգելու իմաստով ինքը շատ ավելի վստահ ինքը տանում է երգը, տանում է եւ երգը եւ ամբողջ երաշտախումբը իրեն հետեւում է, դա հաղթանակ է տիրուհուն։ Այո, շնորհակալություն։ Բրավո։ Բրավո։ Շնորհակալություն։ Ես հարց ունեմ տիրուհուն, ես սուղակի ուրախ եմ, որ եւ դա ժյուրին էլ նշեց, չէ՞, որ արդեն տիրուհուն կարողանում է կառավարել իր հուզմունքը եւ արդեն ամեն ինչ քիչ-քիչ ընկնում է տեղը։ Շնորհակալություն։ Ճանապարհում ենք տիրուհի Մելեքսեցյան։ Ապրես։ Շատ ապրես տիրուհին։ Բրավո, բրավո։ Տիրուհի, ողջ ընթացքում այսօր ես քեզ ինչքան տեսա, լարված, պարփակված, ինքնուրույն նստած պատրաստվում էր, տեսար, որ ամեն ինչ լավ էր, ստացվեց։ Պարքաստո ստացվեց, այո։ Երբ ես հասկանում, որ երկդ ստացված է։ Ընթացքում զգում ես, որ այո, հանդիսատեսի ձայների ծառայական։ Ընթացքում զգում եմ, իմ հանգստությունից եմ ամենասկզբում զգում, որ եթե հանգիստ է սրտիս աշխատանքը, դե իհարկե որոշ չափով է հանգստությունը, արդեն ինքնա սրտի աշխատանքը չէ հանգիստ է, լավ է։ Արդեն ինքնավստահ եմ դառնում, իսկ դրանից հետո արդեն հանդիսատեսի արձագանքը ու իհարկե ժյուրի արձագանքը։ Նաև հեռուստադիտողի անպայման։ Եթե ցանկանում եք, որպեսզի տիրուհին տիրի նախագծում, ապա քվեարկեք, նրա հերթական համարն է 11։ Այո։ Գրիշա։ Ով հայոց
Ծովերի փոխարեն, ով հայոց սարեր։ Ինչ արած։ Խոսք Լյուդվիգ Դուրյանի, երաժշտությունը Խաչատուր Ավետիսյանի, իսկ երգում է Դավիթ Խաչատրյանը։ Խաչատրյան Դավիթ Խաչատրյան Շնորհակալություն Շնորհակալություն Արսեն, լսում ենք ձեզ Բրավո Դավիթ Չէ Բրավո Քո երկի մեջ եւ մեր սարերը կային եւ մեր ծիրանը կար եւ մեր օջախների ծուխն էլ կար հայրենասիրությունն էլ կար անկեղծ ազնիվ ու հասած մեզ բոլորին այն ինչ որ դու պիտի անեիր դու արեցիր բրավո գեցես Պարոն Քոթանջան Երբեմն, երբ որ նայում ես մի որևէ ներկայացում, եկել ես նայելու, բեմը բացվում է հրաշալի դեկորացիա, ժողովուրդը սկսում է ծափ տալ։ Այդ նշանակումա ներկայացումը արդեն խայտարակա եղել եւ պրավալ է եղել, որովհետեւ ծափարում են նկարչին, հլը չտեսնելով թե ինչի մասին է ինքը պատմում։ Այ ի տարբերություն դրան, Դավիթը այնպես կատարեց այս երգը,
vor imot em tpavorutyunel vor yete nuynisk ekrani vra menk mshushapat sarer tesneng miev nuyne ir yerki shnoriv menk pidi tesneng yev tsarere yev martkans yev mer hayreni hogh yev et amen inch'e vogvats mi hskayakan martkayin zgasmunkov bravo david shakalutyun Աննա Խնդրեմ Դավիթ ջան իսկապես հրաշալի էր եւ ձայնածավալի ցուցադրությունը ինչ հրաշալի էր իսկապես դա կարևոր էր բոլոր հատվածներում հնչում էր հավասար ձայնը շատ գեղեցիկ տրամադրությունը հոյակապ շնորհակալություն ապրես շատ գեղեցիկ Լելա Չգիտեմ այսօր ասես մտածում էի որ ովքեր կարող են երգել հայրենիքի, հայի, հայոց հայրենի բնության, այսպիսի երիտասարդներ, որոնք իսկապես իրենց պատկանելությամբ, արմատներով, իրենց հնչերանգով, իրենց ծնված ընտանիքում, այսինքն այս ամեն ինչը այնքան Դավիթի մեջ ներդաշնակ ու վառ է արտահայտված, որ ամեն անգամ ես հիանում եմ, ամեն անգամ ոնց որ հայտնաբերեմ նորից կրկին ինձ համար, որ այսինչ այս տղան այսինչքան գույներ ունի իր ձայնի մեջ, այդ ներկապնակը ինչքան հարուստ է, որ ամեն մարդ չի կարող այսպես այս գույներով գովերքել հայրենիքը, որ հավատաս, սիրես, եւս մեկ անգամ ճանաչես Bravo. Շնորհակալություն, շնորհակալություն. Ճանապարհ մենք Դավիթ Խաչատրյան, bravo. Շատ ապրես Դավիթ, բացեցիր միամսյակը. Դավիթ ջան, երկելու ընթացքում զգացմունքային էր շատ երկում եւ աչքերից ժպտում են։ Երկի ընթացքում ինչի մասին ես մտածում։ Իհարկե մեր սարերի, մեր երբ որ ասում ենք Հայաստան, հասկանում ենք սարեր, ձորեր ու Ինձ թվում է այդ ամեն ինչը ասես պատկերավոր նկարագրելը ավելի պարզապես չէր կարող չնկարագրել պատկերավոր երգով թեկուզ։ Շատ լավ, շնորհակալ ենք քեզ պատկերավոր երգի համար։ Ով հայոց հերոսարի տող, քվյարկեք Դավթի օգտին, նրա հերթական համարն է 12։ Գրիշա։ 12 ելույթ, 12 պատմություն, 12 ինքնատիպ ձայն։ Վերհիշենք ելույթները։ Գնացինք։ Կյանք դուր կյանք առ աչքերդ վարում քերդ կամար Ձեր դուր սեր առ երկում եմ քեզ աննման յար Ես այսօր ծխում էրով ինչպես դիմանար Հերում են ինձ երկին պեղով բեգանորից լեպիք է Հելիկ մելիկ հոգալ եմ սիրում Շոյել ես դու մոր ձերքի պես ավերականի Կուսանաշոտ քո յարի Սուրկ մաղթանքը կատարվեց Գնաց գնաց ու մրցութային երրորդ համերգը դիտեցիք շմորանակ քվյարկի դուք ունեք ընդամենը 1 ժամ այսօր այսքանը կհանդիպենք երբ ամփոփենք արդյունքները